Բարև ձեզ, սիրելի դիտողներ, շատ ուրախ եմ, որ այսօր մեր հետ մենք պետք է խոսանք Հայաստանի մասին։ Իմ անունը Դավիթ է, ես Հայաստանից եմ, Շվեդիայում տեղափոխվել 26 տարի առաջ։ Դուք որ չգիտեք, Հայաստանը, քանի որ խոսում ենք նոր տարվա ու յուլի մասին, Հայաստանի առաջին երկիրն է աշխարհում, որ ընդունել է քրիստոնեություն։ Բացի դրանից, մենք ու քանի որ մենք առաջինը կընդունենք, մենք յուլը նշում ենք հին ձևով, նշանակում է, որ նիոշաֆտոնից հետո, ամսի 5-ի 6-ին։ Բայց քանի որ երկար ժամանակ ստենք ապրի, իմ ընտանիքը ոնց որ շվեդական յուլն էլ է նշում, ու մենք շատ ենք օրինակ սիրում յուլ խինկա, դա շատ կարևոր է, որ լինի, դա պատմում վրան է սենապլնի, դա ես շատ եմ սիրում, ու հետո ամեն տարի է խաղում ենք յուլ կլապս յակտեն, որ մի թրադի խունադարը, որ ամեն մեկը մի փոքր նվեր առնում, հետո պտիր այդ խաղանք ու տեսնենք ով ինչ կստանա։ Հետո էլ նշում ենք նոր տարին, ու որպես հայ, ես չեմ կարողացի խոսամ ու չմիացնեմ մեր Սլատանի թազա ընկերոջ Հենրիկ Մխիթարյանին, որ իր հետ նույն կոմանդայում է խաղում, ու եթե խաղը տեսակ մի քանի օր առաջ շատ լավ խաղաց, ու հույսով ենք ինքնուս Սլատանը լիքը գոլեր կխփեն իրար հետ։ Բացի դրանից էլ ուզում ասեմ ձեր նոր տարին շնորհավոր, ու սովորացնենք մեր նայողներին մի քանի հայկական բառեր, այկեք իրար հետ ասենք, շնորհավոր նոր տարի, շնորհավոր նոր տարի. Ուրա!